I think. Ինչպես եք տեսնում ելքը։ Ելքը լուծումը ինչպես եք տեսնում։ Ժողովուրդը քաղաքի տանից գիտես։ Հերանա էլ լավը չի ցանանում ամերնը։ Ելքի ա, ժողովուրդ ջան, ծիրտ է։ Ո՞նց է ծիրմա։ Ամեն ինչ ինքնանը, ամեն ինչ ուզի կան, ինչ ուզի։ Քաղաքի դատավորն է լավ։ Ես էս մահացածներին էլ ես քան չեմ հավատում։ Սաղ սուտ անեմ, ինչ խոսում ա սուտ ասեմ, մերնեմ քեզ։ Իմ պապիկյան կային Ստեփան ավանցիներ են սաղ կառավարությունը։ Դու երևի չգիտես, կեղտոտ մարդ։ Ձերան ազգանունը կասեք։ Ռուսյան Նինա, հախիչական։ Հախի մտցրեց սրան։